Ամերիկանը ստիպում Թուրքիային, որպեսզի Թուրքիան Հայաստանի հետ բացի խաղաղության դարաշրջան։ Այս մասին անգամ իրենք թուրքերը ակնարկել են։ Նիկոլ Փաշինյանին Թուրքիայի արտգործնախարարը հրավիրում է Թուրքիա։ Դեռևս պատասխան չկա։ Փաշինյանը կգնա թե ոչ, բայց պարզ է մեկ բան՝ Արարատ Միրզոյանը և ազգային ժողովի փոխնախագահ Ռուբինյանը մեկնելու են Անտալիա, այնտեղ մասնակցելու են միջազգային ֆորումի, որը կազմակերպված է Թուրքիայի կողմից։ Եվ հենց այդ ֆորումին էլ հրավիրում են Նիկոլ Փաշինյանին, չնայած նրան, որ այդ ֆորումը կազմակերպված չէ երկրների նախագահների համար, այլ ավելի ցածր պաշտոնների համար, օրինակ արտգործնախարարների միջազգային ֆորում է։ Փաշինյանը ինքը ընդունեց Թուրքիայի հրավերը, այսինքն ուղարկելով Արարատ Միրզոյանին և Ռուբինյանին, և հնարավոր է նաև այս հրավերը ընդունի Թուրքիայի արտգործնախարարի և հայտնվի Թուրքիայում։ Թուրքիան ասում է՝ մեր և Հայաստանի միջև խաղաղության և հարաբերությունների կարգավորման համար Ամերիկան դրական է արձագանքում և աջակցում է դրան։ Իրենք ուզում են ասել, որ Ամերիկան իրենց ստիպել է, որպեսզի Հայաստանի հետ սկսեն խաղաղության դարաշրջանի կառուցումը, և իրենք դա անում են։ Հիմա ինչ պետք է լինի առաջիկայում։ Միանշանակ բացվելու է սահմանները Թուրքիա և Հայաստանի միջև։ Հնարավոր է սա ավելի շուտ լինի, քան Հայաստանի և Ադրբեջանի միջև կստեղծվի ճանապարհ, որովհետև Թուրքիայի հետ գրեթե ամեն ինչ կարգավորված է, իսկ Ադրբեջանը շարունակում է սահմանին լարվածություն մտցնել, ու այդ ամեն ինչը նպաստում է նրան, որ բանակցությունները կրկին հետաձգվեն։ Ադրբեջանական բանակը վերջին շրջանում լուրջ խնդիրների առջև է կանգնած, և մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիները իրենց բանակի ներսում ունեն լուրջ խնդիրներ, լուրջ կոնֆլիկտներ, որը լուրջ ազդեցություն է թողնում բանակի հետագա գործողությունների վրա։ Վերջին մի ամսվա ընթացքում արդեն ադրբեջանական բանակի մեջ սպանվել են մի քանի տասնյակ զինվորներ, որոնց սպանությունը կազմակերպված է եղել Ադրբեջանի գեներալական կազմի ձեռքով։ Այս ամենի չէ ապացուցում է հետևյալը, որ սրանք դեռևս զբաղված են լինելու իրենց ներքին խնդիրները կարգավորելով, և դժվար թե այս շրջանում հարձակում գործեն հայկական սահմանի ուղղությամբ, և դրա պատճառը չկա, չնայած նրան, որ Ալիևը անընդհատ խոսում է ինչ-որ անիմաստ տարածքների մասին, որը երբեք ադրբեջանական չի եղել, և խոսում է այդ տարածքների ադրբեջանական լինելու մասին, ու դրանից հետո կամ դրանից առաջ ռազմական գործողություններ են տեղի ունենում հայ-ադրբեջանական սահմանին, իսկ ինքը փորձում է արդարացնել, որ հայերը ինչ-որ տեղ ստոպ են տվել բանակցություններին, ու մենք փորձում ենք ռազմական ճանապարհով հարց լուծել, կամ էլ հայերն են առաջինը կրակել, ինչը որ ավելի շատ է հնչում ադրբեջանական կողմից որպես պատճառաբանություն։ Սրան ոչ ոք չի հավատում։ Հայաստանում տեղակայված են ռուսական խաղաղապահ զորքեր, և այդ նույն զորքերը պետք է հստակ տան արձագանք և գնահատական այս ամեն ինչին, ու իրենք պետք է ասեն, ով է առաջինը կրակում, և դա լավ կլինի այն ժամանակ, երբ այ ադրբեջանական սահմանի մի քանի տարով տեղակայվեն դիտորդներ, դիտորդների համար լինի հատուկ պոստեր, իրենք նստեն այդտեղ ու տեսնեն, թե ինչ է կատարվում այ ադրբեջանական սահմանին, անընդհատ շրջեն սահմանով, և իրավիճակը հաստատ հանդարտվելու է և խաղաղություն է տիրելու։ Մի քանի տարի հետո ամեն ինչ կկարգավորվի, սահմանները կգցվեն, և արդեն Ադրբեջանը ցանկանալ չի կարող կրակ բացել հայկական սահմանների ուղղությամբ։ Դա կդիտարկվի որպես հարձակում պետության վրա, այլ ոչ թե հայերն են ու ադրբեջանցները միշտ էլ պետք է կրակեն, և այլն։ Այլևս միջազգային հանրությունը խնդրին այդպես չի նայի, և խնդիրը կունենա լուրջ փոփոխություն։ Որտեղ էիք դուք, երբ հայերը Հայաստան ստեղծեցին և ընդունեցին քրիստոնեությունը որպես պետական կրոն և աշխարհում առաջինը? Այսպես սկսեց Ռուսաստանի եթերներից մեկում ռուս քաղաքագետի և ադրբեջանցի լրագրողի միջև բանավեճը։ Դուք անգամ գոյություն չունեիք այդ ժամանակ, երևի թե վերջերս եք իհայտ եկել և խոսում եք մի պետության մասին, որը դարավոր պատմություն ունի, անգամ մենք կերազենք այդպիսի պատմություն ունենալ, չնայած այն, որ այդ երկիրը մասնատվել է, բայց դա կապ չունի։ Հայաստանը մեծ է իր
սփյուռքով։ Մարդիկ, ովքեր որ լքել են իրենց հայրենիքը, հենց ձեր նմանների պատճառով։ Եվ մենք ուզում ենք ձեր նմանների հարցերը լուծել, որպեսզի ապագայում մեկ այլ երկիր Հայաստանի օրը չընկնի։ Իսկ ադրբեջանցին այս ամենին չինի պատասխան, շեշտում է հետևյալը, որ որտեղ է այդ պատմությունը, և թող ցույց տան, թե որտեղ են ապրել հայերը, ադրբեջանցները Շուշիում, Լեռնային Ղարաբաղում, ամեն ինչ ադրբեջանական է, այնտեղ կան մսկիտներ եւ այլն, եւ ադրբեջանը հասել է իր ուզածին, ադրբեջանը այսօր իր հողերի տերն է եւ այլն։ Այս պնդմանի պատասխան ռուս քաղաքագետը բերում է հետևյալ փաստը. Լեռնային Ղարաբաղում այսօր հակայված են ռուս խաղաղապահներ եւ նրանք երբևիցե իրենց ադրբեջանի տարածքում չեն զգում, որովհետեւ այնտեղ ամեն ինչ հայկական է։ Եվ եթե դուք պնդում եք, որ այնտեղ կա մսկիտներ եւ ադրբեջանը հիշեցնող ինչ որ բաներ, ապա ձեզ հիշեցնեմ, որ այդ ժամանակ այդ տարածքներում ապրում էին հայերը եւ ադրբեջանցները կողք կողքի։ Եվ այո, եթե հայերը այդ ժամանակ ադրբեջանցներին վռնդ էին այդ տարածքներից, միգուցե ադրբեջանցների լեզուն այսքան երկար էր եւ Շուշին լիներ հայկական, ամբողջ Լեռնային Ղարաբաղը լիներ հայկական, եւ դուք այսօր չեք կարող այստեղ կանգնել եւ խոսել այդ տարածքների ադրբեջանական լինելու մասին։ Ադրբեջանցին լռում է եւ լսում է, թե ինչ է ասում ռուս քաղաքագետը իրենց մասին, եւ կարծես թե լինի ինչ որ մեկը, որ չգիտի իր պատմությունը եւ եկել է այդ պատմությունը ուրիշից լսելու, եւ հավատացած է այն, որ մինչեւ այսօր իրենք այդ պատմությունը են տվել, եւ այո, ամբողջ ադրբեջանցները իրենք չեն հասկանում, թե իրենց ինչ են ասել եւ դպրոցներում ինչ են սովորեցրել ադրբեջանի պատմություն անցնելուց։ Ադրբեջանցին լսեց այս պնդումները եւ հիստերիկ պահվածք դրսեւորեց այդ ամեն ինչից հետո, փորձեց վիրավորել ռուս քաղաքագետին, նրան անվանելով հայերի կողմից ուղարկված լրտես, որը եկել է հիմարություններ դուրս տալու եւ ադրբեջանի պատմությունը խեղաթուրելու։ Այդ ժամանակ ռուսական եթերում ռուս քաղաքագետի առջև դրված ջրով լի բաժակը ռուս քաղաքագետի թեթև ձեռքով ուղևորվեց դեպի ադրբեջանցի լրագրողը, եւ նա իր խոսքերի համար ստացավ ծանր հետևանքներ, որի համար հաստատ ինքը կփոշմանի, եւ ամբողջ ադրբեջանցների ճակատագիրը այսպես է դասավորվելու, երբ նրանք փորձել իրենց պատմությունը ներկայացնել, իբրև իրենք կային, հայերը չկային, եւ իրենցն է Ղարաբաղը եւ իրենցն է Երևանը, իրենք պետք է պատասխան տան իրենց այս պնդումների համար, Հայաստանի եւ հայ ժողովրդի դարավոր պատմությունը խեղաթուրելու համար, եւ մոռանալով, որ առաջին պետությունն ենք, որը ընդունել է քրիստոնեությունը, եւ մենք ունենք դարավոր պատմություն, եւ Ադրբեջան պետություն երբեք չի եղել, Ադրբեջան պետություն ձևավորվել է սովետական միության տարիներին, նրանք նույն թուրքերն են, ուղղակի ապրում են Ադրբեջան կոչվող տարածքում, սա բոլորը շատ լավ գիտեն, եւ Թուրքիան հենց այդ նույն Ադրբեջանին օգտագործել է միշտ իր սեփական շահերի համար, նաեւ Հայաստանին ճնշելու համար, ու Հայաստանի առջև միշտ Թուրքիան դրել է խնդիր, որ մոռացեք ցեղասպանությունը։